Բազումքի գեղեցկուհի աղջիկը։ Կիրգիզական հեքիաթ։ Շատ վաղուց լինում են յոթ ավազակներ։ Մի անգամ նրանք վախեցնում են մի քնքուշ գեղեցկուհու, Բազումքի աղջկան, որ երկինք տանեն։ Այս իմանալով Բազումքն անմիջապես հետապնդում է յոթ ավազակներին։ Ավազակները հասնում են բևեռային աստղին և խնդրում նրան. «Մենք Բազումքից փախցրել ենք նրա քնքուշ ու գեղեցիկ աղջկան, և հիմա նա ընկել է մեր ետևից։ Խնդրում ենք, օգնիր մեզ։ Կումիսը պատկանում է նրան, ով խմել է սիրում։ Աղջիկը պատկանում է նրան, ով հետը կամուսնանա։ Էլ ինչի՞ եք վախենում։ Ձեզ համար ապրեք այստեղ, երկնքում», պատասխանում է բևեռային աստղը։ Այսպես շատ չի անցնում, բևեռային աստղին է հասնում Բազումքը։ «Ես մի աղջիկ ունեի», ասում է Բազումքը, «մինուճար մի աղջիկ, քնքուշ մի գեղեցկուհի։ Նրան փախցրեցին յոթ ավազակները։ Ես ավազակների ետևից չհասա։ Արդարամիտ եղիր, հրամայիր դրանց, թող ազատ արձակեն իմ աղջկան։ Գուցե քո աղջիկը ի՞նքն է ցանկացել ավազակների հետ փախչել, և այդ ավազակները ինձ կլսեն արդյոք։ Աղջկադ կտան քեզ։ Ավելի լավ է դու հետևներից հասիր ու խլիր քո աղջկան»։ Այսպես է պատասխանում բևեռային աստղը։ Նորից է Բազումքն ընկնում ավազակների ետևից։ Ընկնում է ու չի հասնում։ Մինչև այսօր էլ յոթ ավազակները պտտվում են բևեռային աստղի շուրջը, իսկ Բազումքը հետապնդում է նրանց ու այդպես էլ չի կարողանում հասնել։ Հիմա կիրգիզները այդ համաստեղությունը յոթնակ են կոչում, իսկ յոթնակը քնքուշ գեղեցկուհուն շարունակում է թաքցնել օտար ու փնտրող աչքերից։